Crystalline, Hamovjur, Patmakan aghpyurits. Դուք էլ այսօր կառավարության դիմաց եք, ի՞նչն է ձեզ բերել այստեղ։ Հայտնասիրություն, հայրենիքի լավատեսությունը, որ մեր ապագան գոնե իսկական հայրենասիրության կերտ ենք, կարողանան թույլ առաջ գնալ ժողովրդի տես վիճակը։ Սա ֆեյլ, ինքը սիրում է փող, ընդհանրապես ամբողջը, փայլուն գույներով, երազանքներով իր ապագան կերտելու, մտածելու, փորձում է դրանից դուրս գալ, և ահա ընդհանրապես տարիներ, դարեր, և այդպես ցույց է տվել, ընդհանրապես բոլոր ժողովրդների մոտ կա ձգտում դեպի լավը, շատ ոսկին, գումարը, ամեն ինչը։ Դրա համար այս պահին արդեն այս 30 տարիներ, որ կերտվեց մեր հայ ժողովուրդը, իրոք կերտեցինք էլի, անցանք են էտապները, վատ էտապները 90-ականների, մենք անցանք հասանք այսօրվան, փորձեցինք արդեն ոտքի կանգնել և եկավ մեկը, որը կործանեց, իրոք կործանեց, ինքը իր կողքով չեկավ, իրան բերեցին, հասկանում։ Մեր զրույցի կիսատ մնաց, որովհետև քաղաքացիներից ակցիայի մասնակիցներից մեկին բերման ենթարկեցին ոստիկանները, Բերձորից էիք։ Բերձորի քաշաթաղ, Բերձոր քաղաքի Սուսբուրից։ Մի որոշմամբ, այսպես փաթեթավորված, հանգուրված, ոնց են թուղթը սենց անմիջապես գոլոլում, որ աղբկցեն, այդ մեզ էլ ժողովրդին, բնակիչներ, բոլորին, մասային, մենք հասարակության այդպես արեցին ու գցեցին աղբամանը, հիմա մենք պետք է փորձենք իրոք դուրս գալ այս վիճակից, բոլորս էլ տեսնում ենք ամենուր ինչ է կատարվում, իրականության վրա պետք է հենվենք, ոչ թե երազանքների։ Ձեզ ինչ-որ բան ասում են, երբ որ գալիս են ձեզ ասում դուրս եք գալու ձեր տներից։ Այդ պահին պատերազմ էր գնում, այնպես էր, որ երեխաների դուրս էի գալի, բայց ես դուրս չէի գալիս, վերջի պահին այնպես վաստեք, որ պարտադրեցին դուրս գալ, հոկտեմբերի 16-ին այնտեղ դուրս եկա, ամս 10-որ մի կերպ եկա Երևանում, այստեղ այնպես փորձեցի օրեր անցկացնել և վերադարձա, արդեն ամսի 10-ին ստորագրել եմ փաթեթը, չէ՞ որ Բերձոր փաթեթնել Սուսբյուղն է, պետք է անպայման ուրեմն տարհանվեն, դուրս գան բոլորը, և այդ հափշտակությունն է, բայց իմ ընտանիքը այնտեղ է, և այսօր էլ իմ տղամարդիկ այնտեղ են, ծառայության մեջ, հիրը հիմա ճանապարհն է, գոնե բացվել, որ գնալ գալ լինի։ Ինչ են ասում իրենք, ինչպես է վիճակը այնտեղ։ Բնականաբար չեն խոսում հասկանալի պատճառներով, որ իրենց զրույցը այնպես հեռախոսով չփոխանցվի, և կողքից ոչ մեկ չի իմանա։ Դեռ ոգևորը սպասում են, հույսով սպասում են, որ ինչ-որ մի բան պետք է փոխվի։ Ինչպես են դա պատկերացնում, եթե Հայաստանի իշխանությունները այլևս հրաժարվել են։ Պատկերացում չունեն, այնտեղ է լինում վիճակը, ոնց որ այստեղ է, պատկերացրեք, երևույթը երկտեղ է, որովհետև բոլորն էլ այդ կատարողները արդեն ոնց որ փորձում են կատարեն իրենց տերերի կամքը, ամենը դա կասեն։ Շնորհակալություն։